հարգելի նիստը նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ձեզ ենք ներկայացնում բաժնետիրական գիտությունների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը. Հարցը վերաբերվում է նոր պայմանագրերի ձևի սահմանմանը և ստեղ ուզում ենք սահմանել այսպես կոչված safe պայմանագրերի ձևաչափ, որը հնարավորություն կտա կազմակերպություններին և ներդրողներին ավելի հեշտ ֆինանսական միջոցներ ներգրավել։ Խոսքը առավելապես վերաբերվում է ստարտափ կամ սկսնակ կազմակերպություններին, ովքեր որ փորձում են գումար ներգրավել, չունենալով դեռ բավականաչափ այդ պայդրությամբ արժեք, և ըստ էության ներդրողը գումարը ներդրում է սկզբնական փուլում ձևակերպելով որպես փոխառություն, սակայն ապագայում որոշակի դեպքերի այդ գալու պարագայում պայմանավորվածություն է ձեռք բերվում, որ ներդրողի օգտին կթողարկվեն և կտեղաբաշխվեն որոշակի բաժնետոմսեր, և այդ պայդրությամբ գնահատման արժեքով ներդրողը կստանա իր շահույթը։ Սա ըստ էության որոշակի օրեն ավելի ռիսկային գործիք է, քանի որ ներդրումները կատարվում են սկզբնական փուլում կազմակերպության մեջ, ակնկալիք ունենալով, որ հետագա տարիների ընթացքում էականորեն մեծ արժեք կունենա այդ կազմակերպությունը և կստանան էական ավելի մեծ օգուտներ։ Եվ ըստ էության դա է, եթե փորձեմ հակերջ ներկայացնեմ օրենքի նախագծի բովանդակությունը, կան երեք առաջարկություններ, որոնք նույնպես ընդունվել են, բոլորը տեխնիկական բնույթի են, ՀՀ-ն դարձրել ենք Հայաստանի Հանրապետություն, 31.1 գերելաձևը փոխել ենք 31.1 գծիկին, և ևս մեկ տեխնիկական փոփոխություն, փակագիծը հանել ենք 4.1, փակագիծը փոխարինել ենք 4.1 ձևակերպը։ Դա է եղել առաջին երկրորդ ընթերցում փոփոխությունները։ Սկան շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն Գևորգյան, հարցեր կան։ Այս նախագիծները ըստ էության առաջին ընթերցման ժամանակ բավականին մանրամասն քննարկեցինք, թե պատգամավորների կողմից հարցեր կային, թե փորձագիտական վարչության, որ բայց որևէ առաջարկ առաջին երկրորդ ընթերցում չենք ստացել։ Եթե հարցեր չկան, ելույթներին անցնենք։ Եթե ելույթներ էլ չկան, պարոն Գևորգյան, ավելացնելու բան չունեք։ Այդ դեպքում մեզ երեք փոփոխությունը, երեքն էլ տեխնիկական բնույթի, ինչպես պարոն Գևորգյանը նշեց, քվեարկենք ու ասենք արդեն նորակարգի վերջին հարցին։ Ովքեր են կառավարության կողմից ներկայացված առաջարկները ընդունելու, կողմ դեմ ձեռն պահ չունենք, և այս առաջարկներով լրամշակված տարբերակին ովքեր են կողմ։ Կրկին միաձայն կողմ, հարցի քննարկումը ավարտված է, շնորհակալություն պարոն Գևորգյան, և վերջին հարցը քննարկում ենք իմ և Նարեկ Զեյնալյանի։